պոկել Նիկոլից, այդ մարդկանց բերել իրական Հայաստան։ Այդտեղ է իրական Հայաստանը, որտեղ չկա Նիկոլ, չկա Աննա, չկա ՔՊ։ Այդ իրական Հայաստանը մենք դեռևս ստանալու ենք։ Ապագան, որը Նիկոլը խոստանում էր եւ այսօր ասում է, որ այդ ապագան արդեն եկել է, ճիշտ գնահատեք այդ ապագան, որը այսօր տեսնում եք։ Գնացեք Եռաբլուր եւ տեսեք, այդ է Նիկոլի բերած ապագան։ Կամ նստեք ավտո ու փորձեք Ստեփանակերտ քշել, այդ է Նիկոլի բերած ապագան։ Կամ նստեք մեքենա, գնացեք Սյունիք։ Գնացեք սահմաններում, տեսեք ինչ է կատարվում, այդ է Նիկոլի բերած ապագան։ Ձեր օրից օր ավելացող հարկերն են Նիկոլի ապագան։ Ձերից օրից օր փակվող փոքր եւ միջին բիզնեսներն են Նիկոլի ապագան։ Այո, այդ ապագան եկել է։ Եվ մենք պետք է ամեն ինչ անենք, որ հօդս ցնդեցնենք այդ ապագան։